Իշա ԼԳԲՏ անձանց բարօրությանը եւ հավասարությանը։ Հետապնդումների են ենթարկվում նաև տրանսգենդերների հարցերով։ Ես իմ պատանեկության եւ մանկության տարիներին բազմիցս անգամ ենթարկվել եմ բռնությունների։ Ինձ ենթարկել են դանակահարության, ինձ ենթարկել են ճնշումների, իմ ազատ տեղաշարժն են արգելափակել, ես չեմ կարողացել նորմալ հասարակությունում երևալ այնպիսին, ինչպիսին կամ, որտեղ հայ հասարակությունը տրանսգենդեր անձանց դարձրել է գիշերային կյանքով ապրող մարդիկ։